Վերև ահան բարձում, ասա թո շուտ գա։ Չէ, արի։ Դագո։ Ես եկա այստեղ ճանապարհով։ Վերևից եկամ այստեղ, տատիկը ընդ լոբու փետերն էր հանում։ Այն դե լոբու փետերն էր հանում, եկա հարցրեցի գործ մորց կաղա ունենաք անելու։ Ինքը ասաց խնձոր քաղելու գործ կա, արի քաղի,
փողի մասին խոսացի, ասաց կմտածեմ փողի մասին։ Եկամ այդ ծառի մոտ։ Ծառի մոտ նա վեդրո տվեցին, ես ելա խնձոր քաղեց։ Այդ գծի ճյուղից ընկել հայց։ Խնձոր քաղեցի, իջացրեցի տվեց տատին, որ դատարկի, ես էլ իջամ։ Իջամ ծառից, ինքը բան էր էլի, ջոկում էր։ Ջոկելով ինքը մեջքով ինձ հետ կանգնած, հավաքում էր, բահը դրացել են ծառի փոքր։ Եվ ես բահը վեկալեցի ձեռս, մեջս մի բան խառնվավ իրար և խփեցի տատիկի գլխից, տատիկ ընկավ այստեղ։ Հետո ականջողները հանեցի ականջներից և փախուստի դիմեցի։ Բահը այդ քոքի մոտն է։ Այնտեղ։ Բահը խփեցի, ինքը ընկավ գետին։ Տատիկի վրա կար ոսկե մատանիներ և ականջով։ Չգիտեմ ինչ ելավ, որ տենց այս է ծխավ։ Լսել, որ հետևն էի կանգնած, սենց խփին։ Շարժում շնչում էր, ականջողները ականջից հանեցի և փախա։ Տարան բանին տվեցվի, այն ոսկեի տեղը։ Վիվասելիս ներքև են, որ փով են մանում։ Հրահատին առաջարկել եմ, ասաց նա փող չունեմ մոտես, տարել եմ տվել եմ այս մարդուն, այն ներքևը։ Տարել եմ բանին, մի անգամ տարամ տվին հրահատին, տարամ առաջարկին, բան ասաց մոտս գումար չկա,
պահեցիմ 2 շաբթի օր տարա նորից հրահատին բանը, ասաց էլի գումար չկա եւ ես վերցրեցի հայտական ժողը, իջացրեցի բանին, այդ ներքևը, այդ չենջի տակը։ Աստիճաններով որ բարձրանում ես մոտը։ Նույն ձևով եմ դուրս եկել։ Հա այդ տատիկին եմ հանդիպել ու եկել եմ այստեղ։ Այդքանն է։ Այդ պնդուկ ուտելու բանին առաջարկել եմ, բայց միջև այդ սկիզբ կանգուն չեմ գնացել իրականում։ Ձեռնաշղթան։ Մեկ անցկեսից երկուսի մոտերներ։ Քշկնիթին իշխանում տրին դա։ Ամբողջ օրը միասին էինք այդ կնոջ հետ։ Ստանդարտի լավ ախոտ պետք է։ Հայ, Անցեք ներս։ այ դու գնացեք ներս։ Պողոս Եթե չբռնեին, շարունակություն էր ունենալու։ Ով է դες բանկը մտածել։ Ռիման շատ խելոք, շատ աշխատող կին է։ Ով կմտածել է դες բան։ Ամբողջ ամառը ռիմանը ստեղ, այդ հողամասը մենակ ինքն էր մշակում։ Ամբողջ գալիս ջրում էր, քախանում էր, լոբի էր տնգում, մեն անգամ այսքան լոբի բերես տվեց ծնդյազար շատ լիար։ Շատ խելոք, շատ համեստ, աշխատող կին էր, ինչ պատմեմ։ Պիտի իշնենք հենց ընդ որտեղ կիսուրիս էր խփեն են, անդել իրան խփենք, ուրիշ որ շուկան, որ մեծ այսօրը չկցեր աննասունը, որ մենք չմախ կտայինք։ Թունամորդ առասուր էր, որ տատիկների վրա այդ ձեռը բարձացրել, բա իրա տատին։ Այդպես ծնող, вообще այդպես ծնողը պիտի այդ հայրան եսի ինչ անի, մենք շատ շնորհակալ ենք իրոք, մենք էլ ենք շատ չարչրվե հոգեպես էլ ունեցել, բայց մենք շատ շնորհակալ ենք, դուք ճիշտ աշխատեցիք, շատ շնորհակալ ենք ձեր աշխատանքներից։ Ես գիտեմ, որ էլի անել գնացել էր Շամամի հետև գնացել է, Վարսիկ տատի հետև գնացել է, այդ հեղմեես տուն չգիտեմ, ինչ ուզում ապացի իր կյանքում այդ չգիտեմ, միգուցե կերևա ինչ ուզում ապացի։ Մահապատժի ենթարկել, որ մեծ 10 ժամ փրփրտակենի վրա։ Ինչի բանը պարավ կնգը սպանությունը հերոսությունը իրան կարծել։
Գույտար մի հատ իմնա կոննման մի հատ բան պարապած մարդուխ հետ էլ բանաներ։ Պաստորեն ըստ իմ գաղափարի սկզբից մամա շամամին պետք է սպանեներ, բայց ծնասինջա բան առեմ տատին, այսինքն գոհար է չասել ցույց։ Եթե մեկ չել երկար էր, մի ամիս երկար էր, ուրեմն մեր բիրիքին էլ կներ զոր։ Եթե լավ դատա վճիռ ներկայացնեք գովա։ Տատ, հիմա ուրախ չես, որ ոստիկանությունը բռնել է դրան։ Աչայ խաչայ կախեք չաշի։ Այդ ամեղ կնիջը ինչ էր արի Իրանը։ Այդ խիղճ ամեղ կնիջը։ Էլը կանի։ Հերթը կխասների մտղաս։ Արդեն ես եք պարավեմ է։ Այդ բանը։ Շամամը արայմը չի թողի։ Ռե շամամի խմար իրա տեքոր կնիջը չի ջար։ Խասներ շամամին։ Ուրեմն շամամին դաղ կվերացուցեր այդ օրը։ Շամամին արդեն վկայուներ, որ վերացուցեր, վկայուներ շամամը, կասեր այդ տղան այդ սպորի հանդիպիր էր Իրաքյանը։ Շամամին չգիցավ եկավ, եկել օրը միրեն ինջուր զուզեց, չթողեց ինջուրն է ծախ է հեր, 2000 դրամով կտանին, գնաց այդ կնգան սպանեց։ Ապրին դայ, դաս ճանքի միրնեմ, ես միրնեմ այդ օրեհ տրողին, որ օրենքը չլեր, երկրորդ օրն էլ արդեն հերթը կխասնեն հիմա, կխասներ է մեկ էլ հարևանիս, մալադից ոստիկանները, ապրին ոստիկանները, փորձանք է հեռու բնան ոստիկանները, որ էտես դեպքերի անմիջապես կայնացել են։ Իշտ հարասին, ոնց ասեմ տղաս, ասեմ կոչակնիջ է, խուժան են, խուլիգան են, այլանդակ են, վարյենի են, գազան են, սարից փախած արջ են, էտես բանիր են։ Ամասուն, երեխա ես ծամիր ես, թե ես եղմա աշխատի, ուրիշ երեխաներ են, չել աշխատին չէ պետք է խախին զգան տան, խախին բան ասել, ուրիշին, չեմ նան, ես չեմ նան, ես էտենց երեխա իմ կյանքի մեջ ուրիշ տսիր եմ,